ծրագրի համար հատկացված երկու ամիս ժամանակը բավականին ցուղ էր, բայց մենք կարողացել ենք այդ ընթացքում իմի բերել կոռուպցիոն ռիսկերի ուսումնասիրությունը Հայաստանի Հանրապետության 9 բուհերում, որից 7-ը պետական, 2 մասնավոր, և այսօր այս հավաքին ներկա են այդ բուհերի ներկայացուցիչները։ Ինչպես գիտեք, կոռուպցիայի դեմ պայքարը մանավանդ Վերջի Արցախյան դեպքերի հետ կապված զգալի արդեն կարևորվեց հանրության շրջանում, իշխանությունների կողմից, և այսօր արդեն հանրությունը ինքը ցանկանում է, որպեսզի տեսնի ռեալ քայլեր, ռեալ գործողություններ, ռեալ արդյունք։ Կոնկրետ այս ծրագիրը հակակոռուպցիոն կրթության և բարեվարկության, ուրեմն ամրապնդման մշտադիտարկում բուհերում, ինչպես նշեց պարոն Ալեքսանյանը, իրականացվել է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում, Լեհաստանում բուհերի ղեկավարությունը, օրինակ Վրոսլվի բժշկական համալսարանի ռեկտորի հետ, որ մենք հանդիպեցինք, կասում է, եթե մեր բուհում դրած չի այդ հակակոռուպցիոն աուդիտի եզակացությունը, ուրեմն կհամարվի կոռումպացված և այնտեղ ուսանողները չեն դիմի։ Այսինքն հանրային կարծիքը շատ զգայուն է այդ հարցում, և եթե բուհերը չունեն այդ գործիքը և չեն կիրառել, ապա համարվում են կոռուպցիոն ռիսկերով բուհեր, և ուսանողները չեն նախընտրում այդ բուհերում սովորել։ Նո, մենք փորձենք տեղայնացնել Հայաստանի համար։